Եսն տարբերտի վիճակի չեմ, ծնողազուգ երեխաներ եմ մեծացնում եւ հիմա ներկապայիս արդեն 8 դրամ հոսակա տանգացելա, ի վիճակի չեմ հանրապես մոծել։ Ազիվ հացի հաց ենք հայտայտում երեխաներին։ Ուր մնաց այդքան միայն գազը չի, դա մեր երկրում շատ խնդիրներ։ Եվ տրանսպորտի հարցն է, եւ գազը, եւ ամեն ինչը, հացը տարգացում է։ Ընդհանուր սոցիալական վիճակը ժողովրդի շատ վատ է։ Չի կար։ Անդունդի եսնի կանգնացել, նեսի վիճակը, սա վիճակը։ Ձմերա մոտենում, մարդիկ ջերմության կարիք է։ Դատական վիճակը շեկցույա, ոնց ուզում են, նենց անում են, ոչ մի հատ ճիշտ դատավարություն չի գնում։ Դուք ի վիճակ եք այսօր վճարել թանկացել գազի վրա։ Ոչ։ Եթե վիճակը հնարավոր չի, եթե վիճակը լինի, գեծ մի թեփ են բերե վառը, որ թեփը լսում էին անասունների տակը։ Ստիպած թեփ են վառը։ Ինչ ամեն ինչն է թանկացել, ինքը ինչ իրավունք ունի գազի գինը տենց բարձացնելու, տրանսպորտի գինը բարձացնելու։ Ինքը ինչ է ուզում Հայաստանը դատարկի։ Այո, մենք ցույց չենք տա։ Ես ուշտեղ չեմ ապրելու։ Երբեք դա բացառված է։ Երկուսն էլ իրան փողերը ուտեն բերեն դնել մեր սերին, բոլորովին։ Հացը թանկ, ամեն ինչը թանկ։ Եթե նա 20,000 է տալիս ցոշակառուին։ Ջուրն է թանկացել։ Ջրի մեջ տալիս են նն, այդ օդ են տալիս, վրացնում են, ինչ գին ուզում բանեն ան։ Լույսը ինչ գին ուզում են գրում են։ Ոնց է ապրելու է ժողովուրդը։ Մենք ցույց չենք տա Հայաստանը դատարկի, որ այն կողմից քրդերը եւ թուրքերը լցվեն այստեղ։ Մարդը պետք է կարողանա ապրի, որ ինքը չի վանդանա, իր ոսկորները չդեֆորմացվի, քայքայվի եւ թափվի։ Ինչի պետք է հայ ժողովուրդը ծանր ապրի։ Ո՞վ են իրանք միլիարդատերներ դառնում։ Ո՞ն հաշվի։ 85%-ը վճարունակ չի, թե գազի, թե լույսի, թե մնացած բոլոր ապրանքների համար։ Միայն այսօրվա հացի պայքարա գնում։ Իսկ մեր ղեկավարները այդ բոլորը լավ գիտենալով, առանց հաշվի առնելով ժողովրդի կարծիքը, իրանք երբ թելադրում է իրանց խիղճը, այն ժամանակ բարձրացնում են, երբ ուզում են միջացնում են։ Ժողովրդին այսօր ոչ մի ուղի հաշվի չի առնում։ Ամեն մեկը իր համար գտնում է, որը գտնում է լքումը Հայաստանը, որն է գտնում է կարողանում է գոյատևել։ Երբ կհասնի ցավը իր, արդեն նա էլ արդեն ժամանակ կմտածի։ Առաջինս մենք ոտքի վրա դեռ քայլում ենք։ Իշքան ժամանակ դեռ հայտի չի։ Ոչ ոք չի գիտի այսօր Հայաստանի վիճակը ինչպես կլինի, որտեղ մեր ղեկավար մարմինները ճիշտը չեն ասում, ժողովուրդը տեղյակ չի, որոնն է թանկանում, ինչի են թանկացրել, ով է թանկացրել, ինչ գին արժի։ Բայց որ մենք դիմենք, ասենք մեր թոշակներ, մեր ոչ մի քանի տարի ոչ բարձացել է ոչ։ Իրանք ինչպես ուզում են, այնպես է ցանկանում։ Մերսի։ 600 ստորագրություն հավաքվեց, այսինքն այսօրվա հավաքի մասնակիցների դարը։ Ստորագրական հավաքը պետք է շարունակեն, նաև էլեկտրոնային տարբերակը օգտագործել մարզերում, որտեղ նախաձեռնել դա այնտեղ գործող հասարակական կազմակերպությունների հետ միասին, ու կարծես հնարավորինս պետք է այս դիրը ավելի հանրային դարձնել։ Մարդկանց մեծ մասը չգիտեն, որ սակագինը չեղյալ համարելու հնարավորություն կա։ Մարդկանց մեծ մասը չգիտեն, որ Այրուզգազարտի ներկայացրած դիմումը ակնհայտորեն անհիմն դիմում է, հիմնավորված չի անհրաժեշտ ձևով պաշտպանություններով, այլ հանգամանքներն են, որ այսօր աշխատանք է պետք, որպեսզի այդ տեղեկությունը տարածեն և ավելի հանրությունը արթնացնեն։ Բացի այդ, ակնհայտ է, որ մոտ ժամանակներում բոլոր քաղաքացիները հայտնվելու են հիմար մի իրադրության մեջ, ինչի հիմար, որովհետև երբ որ դու գիտես, որ սա անօրինական գնի բարձրացում է, բայց գնում ես, վճարում ես, տեսակ դիսկոմֆորտը,
խնդիրն է, որ այս ընթացքում կարողանալ այդ հանրային համախմբը կազմակերպել։ Ես վստահ եմ, որ պոտենցիալ կա ընդվզելու և պոտենցիալ կա այս սակագնի բարձրացման որոշումը Չերյան հայտարարելու համար։ Մերսի։ Որևէ պաշտոնական մեկնաբանություն չստացանք սկսած մայիս ամսից, և այն պաշտոնական, եթե կարելի ասել, մեկնաբանությունները, որ ստացանք, որ ասում էին, բոլորը ժամանակի ընթացքում սուտ դուրս եկավ։ Առաջինը կապված գազի պայմանագրիկ հետ, որ կա պայմանագիր և սահմանի վրա գազը ցանկացել։ Երկրորդը կապված սուբսիդավորման հետ, ինչպես մեր իշխանությունները ասացին, որ 30%-ով սուբսիդավորելու են, հիմա այդ դել արդեն չի ասում և այլն։ Իսկ գազի թանկացման, երբ որ հանձնաժողովում քննարկվեց այդ հարցը, որևէ հիմնավորում ես չտեսա։ Ըստ էության $9, չգիտեմ որտեղից ինչից ելներ, որտեղ 180 էր հաշվարկների մեջ, ես անգամ 189-ը հաշվեցին, բայց այդ պատրվակով բավական այլ ծախսեր ներկայացվեց գազի սակագնի մեջ, որը բերեց այդ 18% աճին։ Ինչ վերաբերում է հիմնավորումների, հիմնավորումները այդքանը, որևէ հիմնավորում այսօրվա դրությամբ չկա։ Իսկ պայմանագիրը դուք այդպես չստացաք։ Պայմանագիրը չկա, որտեղ ստանա։ Մի քանի օր առաջ դարձյալ հայտարարեցին, որ միջև տարեվերջ պայմանագիր կլինի։ Պայմանագիրը պարզ չկա։ Եվ ինչի հիմքի վրա են այդ դեպքում ցանկացրել։ Ոչ մի հիմքի վրա չեն ցանկացրել, ես պարագայում ամենամեղավոր կողմը պետական կարգավորող հանձնաժողովն է, որտեղ ինքը պետք է հանրությանը ներկայացներ և ներկայացնի բոլոր հիմքերը, որը ինքը ընդունել է որպես հիմք և որի արդյունքում ինքը ցանկացում պարտացրել է կամ սակագին է հաշվարկել, այդ հանձնաժողովը ինձ համար անհասկանալի է մինչև հիմա լուր վիճակում։ Ես ասում եմ, այս խնդրի շուրջ ամենամեծ աղմուկ բարձրացնող, ամենաշատը խոստացող մարմինը պետական, պետք է լիներ այդ հանձնաժողովը։ Բայց քանի որ հանձնաժողովը ընթացքում գործեց բավական սխալներով, առաջին սխալը, որ շատ հապճեպ որոշում ենք, երևի տեղյակ է, թե ինչ հապճեպության բարեցին որոշումը։ Երկրորդը, որ ոչ մասնագիտական եղավ այդ քննարկումները և հարցի ներկայացումը, հանրությանը զերծ պահեցին քննարկումների մասնակցելու իրավունքից, խոչընդոտեցին հանրության մասնակցումը, և այդպես շարունակ շատ արագ քաղաքական պատվեր կատարեց։ Միջալոց այդ հանձնաժողովը ստեղծված է օրենքով Հայաստանը, որպեսզի զերծ մնա քաղաքական իրավիճակը։ Ինքը քաղաքական ղեկավարության կարգադրությունները լսելու իրավունքը չունի, դա օրենքի խախտում է։ Բայց ցավոք այդ հանձնաժողովը անմիջապես գտնվում է քաղաքական լծակների տակ և ենթարկվում է անմիջապես քաղաքական ծրագիր, ինքը որպես հանձնաժողով գոյություն չունի։ Ես այդպես եմ գնահատում և որակվում հենց այդպես։ Հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողով գոյություն չունի Հայաստան։ Այդ մասին մենք դիմել ենք անգամ երկրի նախագահին։ Անգամ ես գրել էի, ուզում եմ հենց հիմա էլ ասեմ, որ այդ հանձնաժողովը ես որակել էի որպես խամաճիկների շոու, որտեղ ինչ է կատարվում այդ հանձնաժողովում։ 5 հոգի գալիս են, այլ ասել ձեռքերը բարձրացրած նստում են, ասել ձեռքերը բարձրացրած մնում է, ասում են որոշում եմ թողնված ու գնում են, դրանք որևէ բան չեն արել։